Mairenii չորորդ դասարան դաս 11 Վարդգես Պետրոսյան Օշականյան հյուրընկալություն մաս 2 Ես ձայն տվեցի Լեհ հյուրիս Վոյտեկին Մտածեցի, որ նրա համար հետաքրքիր կլինի Իրոք հետաքրքրեց Երեխայի պես դերանը բաց նա նայում էր կարմրած թոնրին Հետո կարմրող տատիկին հետո լավաշներին որ ծովափին մերկացած մարդկանց պես կարծես արևի լոգանք էին ընդունում։ Տանտիրուհին քիչանց դուրս եկավ կողքի սենյակից։ «Ներս մտեք, ախպեր ջան», ասաց նա ինձ, «հայերեն գիտի հյուրը»։ «Չէ», ասացի, «իրենց երկրում հայերեն չեն անցնում»։ «Յա», զարմացավ կինը։ «Ներս մտանք»։ Գյուղական համեստ մի տուն էր։ Սեղանին թթու էր դրած. հաց, պանիր, կարակ, մածուն, մուրաբա, լոբի։ Վոյտեկը զարմացած նայում էր ինձ։ «Ուտենք», ասացի։ «Չգիտեմ, ամեն ինչ համով էր, թե մենք էինք շատ քաղցած»։ Ինքնամոռացության մեջ ուտում էինք, երբ բակից տղամարդու ձայն լսեցի, ու ձայնն անմիջապես ներս մտավ։ 40-ին մոտ տղամարդ էր։ «Բարով եք եկել», ասաց նա ձեռքը մեկնելով։ «Միսը տվի, հիմի կրակին կդնեն»։ Մի խոսքով, քիչ անց մեր կողքին թշում էր մաճառը։ Իսկ սեղանին էլ տեղ ու դաթար չկար։ Վոյտեկն ուտում էր, խմում և մեկ-մեկ զննող հայացքով նայում ինձ, հետո տանտիրոջը։ Երևան հասանք, երբ արդեն գիշեր էր։ Ամբողջ ճանապարհին Վոյտեկը պնդում էր, որ տանտերերն ինձ ճանաչում էին, որ ես նրանց հետ նախորոք պայմանավորվել էի։ Ես սկզբում ուշադրություն չէի դարձնում, բայց նա նույնը պնդեց նաև հաջորդ առավոտ։ Նույնիսկ օդանավակայանում, երբ ես ճանապարհում էի նրան, ասաց. «Լավ խաբեցիր, հա, ուշականում»։ Ուղագրական բառերն են. «Կարակ», «նախորոք», «թշալ», «օդանավակայան», «խաբել»։ Ասաց ասացվածքներ. «Աղուհաց», «սիրտը բաց»։ «Հյուրը տանտիրոջ վարդն է»։ Բառերի գանձատուփ. «Գրիր գիշեր», «հաջորդ»։ Հետաքրքիր բառերի հականիշները. Գիշեր, ցերեկ, հաջորդ, նախորդ, հետաքրքիր, անհետաքրքիր. Հետևյալ անուններից ացի, էցի, ցի վերջածանցներով բառեր կազմիր. Օշականցի, Էջմիածինցի, Գորիսցի, Լորեցի, Գավարցի, Տավուշցի, Գյումրեցի, Ջերմուկցի, Կապանցի, Մեղրեցի, Վանաձորցի, Վանեցի. Դու գործածում ես ախպեր, հա, յա, հիմի բառերը, եթե այո, ապա երբ և որտեղ։ Այս հարցին կպատասխանեք ինքնուրույն։ Ինչ են նշանակում վեր կենալ, ձայն տալ, բերանը բաց։ Վեր կենալ նշանակում է կանգնել, ոտքի կանգնել, ձայն տալ, կանչել, բերանը բաց, զարմացած։ Հարցերի և առաջադրանքների արգղիկ։ Բնութագրիր հեղինակին, լրագրողին և նրանց հյուրընկալող հայ գյուղացիներին։ Տանտերերն ինչ հյուրազիրեցին անակնկալ հյուրերին։ Կարդացածիդ մեջ, քեզ ինչը դուր եկավ, ինչը դուր չեկավ, ինչու։ Քո կարծիքով փոքրիկ աղջիկը հյուրերի հետ սեղան նստեց։ Քո կարծիքով այս պատմությունն իրական է, թե հեղինակը հորինել է։ Պատմությունների և զրույցների զամբյուղ։ Դուք անակնկալ հյուր կամ հյուրեր ունեցել եք, համարոտ գրիր այդ մասին։ Որ ընկերոջդ կամ ընկերուհուդ տանը հյուրընկալվելից ես քեզ շատ լավ զգացել, պատմիր այդ մասին։ Իմաստունի օրատետրից։ Մածուն։ Մածունի հայրենիքը համարվում է հայկական լեռնաշխարը։ Մածունի գյուտը հազարամյակներ առաջ պատահաբար է արվել, երբ կաթը վերափոխվել է թթու կաթի, մածունի։ Այսօր էլ մածուն ստանալու կամ մերելու եղանակը նույնն է մնացել։ Եռացրած 30-35 աստիճան կաթի մեջ քիչ քանակությամբ թթված մածուն խառնելով մակարդում են կաթը։ Հատկապես 5-6 օրական մածունը հրաշալի դեղամիջոց է աղեստամոքսային հիվանդությունների, թունավորումների, այրվածքների, խոցերի և ուռուցքների դեմ։ Այն պատկերավոր անվանում են աստվածային կերակուր։
Տատիկի խորհուրդները. Փոքրիկս, հյուրընկալությունը մեր ժողովրդի գեղեցիկ հատկանիշներից մեկն է։ Դու էլ աշխատիր պահել հյուրասիրության հայկական ավանդույթները։ Բաց սրտով և ժպիտով ընդունիր քոտուն եկող հյուրին։ Ջերմ ու հոգատար եղիր նրա նկատմամբ։ Անկեղծ սրտով նրա հետ կիսիր այն, ինչ ունես։ Հիշիր, կարևորը ոչ թե սեղանի լիությունն է, այլ տանտիրոջ սրտաբացությունը։ Հենրիկ Արթենյան, Արագածի աղբյուրները։ Որտեղից են աշխարհ գալիս աղբյուրները զրնգալից։ Գառների պես ժիր ու կայտառ, ցատկոտում են ժայռերն ի վար։ Խոսք են բացում խոտերի հետ, ցողում ճամփան խայտաբղետ։ Ծիլ ու ծաղկին տապից այրվող նվիրում են կենարար ցող։ Կարկաչում ու գալարվում են, լանջերն ի վար գլորվում են։ Ծարավները մարում մարդկանց, ծիծաղում են ձայնով մանկան, աղբյուր կոչվող զանգակները Արագածի զավակները։ Ուղագրական բառերն են աշխար, աղբյուր։ Հանելուկներ։ Գիշեր ցերեկ անվերջ հոսում, գիտի երգել, բայց չի խոսում։ Առվակ գետակ։ Շոքից թևարավ, երկինք բարձրացավ, դարձավ ձյուն, անձրև, կրկին հետ դարձավ։ Ցրտին ջերմակած վերմակ է բացում, շոքին ծարաված շուրթեր է թացում։ Ջուր։ Ասացներ, որ աղբյուրից մարդ ջուր խմի, այն աղբյուրին քար չի գցի։ Աղբյուրը որ կեղտոտես, ջուր որտեղից պիտի խմես։ Օրհնանք, ջրի նման երկար կյանք ունենաս։ Սիրելի գիտեմնիկ, բանաստեղծության մեջ ինձ հետաքրքրեց կենարար ցող բառակապակցությունը։ Բառարանը բացեցի և իմացա, որ կենարար նշանակում է կյանք, կենթանություն տվող։ Այստեղ հենց այդպես է, ցողը կյանք է տալիս կիզիչ արևի ծայրվող ծիլ ու ծաղկին։ Գիտես, թե ինչ լավ է, այսօր նոր բառ սովորեցի։ Բառերի գանձատուփ։ Բանաստեղծության մեկ տողի մեջ հոմանիշ բառեր կան, գտիր դրանք։ Ժիր, կայտառ։ Հոմանիշ բառերը դեմ դիմաց գրիր։ Զավակ, որդի։ Խայտաբղետ, գույնս գույն։ Տապ, շոգ, կայտառ։ Առույգ, ցատկոտել, թրջկոտել։ Կարդա բանաստեղծությունը և որոշիր, թե ինչ է նշանակում աշխարհ գալ և խոսք բացել բառակապակցությունները։ Աշխարհ գալ, ծնվել, խոսք բացել, ինչ-որ թեմայի մասին սկսել խոսել։ Հարցերի և առաջադրանքների արգղիկ։ Բանաստեղծության մեջ աղբյուրներն ինչերի հետ են համեմատվում։ Գառների և Արագածի զավակների։ Իրենց ճանապարհին աղբյուրներն ինչ հանդիպումներ են ունենում։ Ճանապարհին հանդիպում են ժայռերի հետ, խոտերի, ծիլ ու ծաղկի, աղբյուրներն ինչպես են ծիծաղում։ Զրնգալից։ Բանաստեղծության մեջ գտիր հոգնակի գոյականները և լրացրու աղյուսակը, էր վերջավորությամբ և ներ վերջավորությամբ։ Էր վերջավորությամբ ժայռեր, խոտեր, ներ վերջավորությամբ աղբյուրներ, զանգակներ, զավակներ, պատմությունների և հեքիաթների զամբյուղ։ Արագածի մասին ինչ կարող ես պատմել։ Հրաշք աղբյուրի մասին մի հեքիաթ օրինիր։ Իմաստունի օրատետրից Արագած։ Արագածը Հայաստանի Հանրապետության ամենաբարձր լեռն է։ Հայկական լեռնաշխարհում 4-րդը։ Լեռը մեծ տարածք է զբաղեցնում։ Արագածից են սկիզբ առնում Արագած, Ամբերդ, Մանթաշ, Գեղարոտ, Ծաղկահովիտ և այլ գետակներ։ Կան 100-ից ավելի լճեր։ Դրանցից ամենախոշորը Քարի լիճն է, որը գտնվում է լեռան հարավային լանջին, 3200 մետր բարձրության վրա։ Ջուրը պարզ է, մաքուր, սնվում է ձնհալքի ջրերից, ինչպես նաև ստորերկրյա աղբյուրներից։ Արագածը հարուստ է պատմական հուշարձաններով, հարավային լանջին է գտնվում Ամբերդ ամրոցը։
Հնագույն բնակավայրերից է Բյուրականը, որտեղ գտնվում է Բյուրականի աշխարհահռչակ աստղադիտարանը։ Դաթարի պահ, ըստ գույների բառակապակցություններ կազմիր, ծիլ ու ծաղիկ կապակցության օրինակով։ Երկու պար, երկու տաղ, ծառ ու թուփ, ծառ ու ծաղիկ, հաց ու պանիր, ծափ ու ծիծաղ, սար ու ձոր,